Herkesin bir kıyamet takalım. Bir sileyim hayır. Gördük o hayvan babanın tiyonu yazdı başlayacağımız belki hava kemiği. Üç beş tasgan havayı zafirin borfu kalmaz kalanız. Gelakrez merhu kevur galip nerelesine bir dar uçavin hava kemiğinizde yazdınız. İsus sileyim. Kançumek anket sırtlarla duyma. Ես հավաքույթ եմ դու ինքդ առաջնորդ ես ու Հոգի Աստված դու ես տնտեսությունը ինքդ ղեկավարես արես եւ նամանավանդ մեր սրտերը Տեր ջան խոհանքի համեմատես մեր կարիքների պատասխան տաս Տեր Հիսուս սիրելի հատուկ խնդրում ենք այսօր այստեղ մենք մեր հավաքված միաբանությամբ մեր ընտանիքների մեր զավակների համար Քրիստոս այս վերջին չար ժամանակների մեջ Սատանան շատ ակնառուտ էր Աստված խցկվել ամենասրբազան տեղին, թե ընտանեկան զույգի արանքը, թե ծավակների ու ծնողների արանքը Տեր, որովհետև այս պատվիրանների մեջ պահողների համար շատ մեծ օշնություն կա, ու Սատանան հատուկ Տեր Աստված ջանիս օշնության սերմերն այսօր խլում, մեզ որպես սիրելի Քրիստոս փոխհետևորդների ծավակներ արթուն լինել. Եվ նամանավան Տեր Աստված միշտ հույսով և հաստատ հավատով աղոթելում ես զորություն և կարողություն դուր։ Միակ զենքը, որ մնացել է Տեր Աստված ջան, հավատով աղոթ քնենք, չէ լինի թե այստեղ էլ քնենք, որ թմբիի մեջ Սատանան ես հրկության հույսի սերմերն են խմում։ Մեզ ամուր հավատ դուր Տեր, և մեր հույսը Տեր ջան ամոթով չթողնես։ Մեզ էլ անկեղծ սրտով միմյան քեզանից կարչելու, քեզանից մեր փրկությունը հայցելու իմաստություն և ողորմությունը, օրհնյալ ես դու մեր թագավոր Փառած։ Դուք քննարկեցինք երկու հայրերի օրինակները, Հովտի և Աբրահամի օրինակները, այստեղ ի՞նչն է ձեր վրա շատ տպավորվել։ Իմ վրա տպավորվել է, որ երկուսն էլ արդար են, բայց իրենց երեխեքը Հովտը իր երեխեքին պահի տվեց, ձերից տպավորվեց։ Օրինակ, սահմարկեցուցիչ բան այլ է, ասում է, դուս եկեք մի աշխարհը կործանվի, Այս մտքի համաձայն կարդանք, ինչ հեռանկար ես ներդնում, ինչ հեռանկար եմ ես ներդնում իմ ընտանիքի մեջ, արդյոք տալիս եմ հավիտենական արժեքներ, որոնք նրանց կտանեն Հիսուս Քրիստոսի համար ծառայող կյանքի մեջ, թե առաջին հերթին հետաքրքրված եմ աշխարհային հաջողության, կարիերայով, նյութական ապահովվածությամբ, ֆինանսական անկախությամբ, հասարակական կարգավիճակով։ Աբրահամը ինքը ոնց որ իր երկրի վրա ապրած կյանքով ասում է, նա աներևույթ քաղաքն էր փնտրում, ճիշտ այդպես սովորեցրեց իր սերունդներին, այսինքն իրենց հաշվարկը հավիտենական էր։ Իսկ Հովտինը ինքը զբաղվել էր արդեն երկրի վրա, դիրք ունենամ, հարստություն ունենամ, ես բա հետո, հետո։ Եվ ինչ արեց շարունակությունը, որ հետևում ենք շատ ծանր կացությունը, իր ամբողջ ընտանիքը գործանեց։ Ու գնանք առաջ, այստեղ երբ հայրերը ձախողվում են, մեզ խորհուրդ է տալիս երկրորդ օրինաց 28 գլուխը կարդանք, եկեք 28 գլուխը կարդանք երկրորդ օրինացին, հետո մեր գրքով հետևենք, թե Աստված ինչ է ուզում հայրերից։ Երկրորդ օրինաց 28 գլուխ, եթե քո Տեր Աստծո խոսքը ուշադրությամբ
ընդունես, զգուշության գործադրես դրա բոլոր պատիրանները, որոնք ես այսօր քեզ կհայտնեմ, քո Տեր Աստվածը երկրի բոլոր ազգերից ավելի պիտի բարձրացնի քեզ. Եվ եթե քո Տեր Աստծո խոսքին հնազանդվես, այդ բոլոր օրհնությունները քո վրա պիտի հասնեն. Քաղաքի մեջ օրհնյալ, դաշտի մեջ օրհնյալ պիտի լինես. Քո որովայնի պտուղը, քո երկրի պտուղը, քո անասունների պտուղը, կովերի ծնունդը, ոչխարների հոտերը օրհնյալ պիտի լինեն. Քո կողոմն ու դաշտը օրհնյալ պիտի լինեն. Դաշտը բաց թխելու է երևի դեզ հայրենի։ Հա, դաշտը խմորի դաշտ էլի։ Մտած ժամանակդ օրհնյալ, ելած ժամանակդ օրհնյալ պիտի լինի, ոնց որ Սալմոսում ասում է, քո երկն ու մուտքը, մեր մուտքը, մեր երկը օրհնյալ պիտի լինի։ Տերը քո առջև ջարդել պիտի տա քո բոլոր թշնամիներին, նրանք քո դեմ մեկ ճամփով պիտի գան և քո առջևից 7 ճամփով պիտի փախչեն։ Տերը քո շտեմարանները ու բոլոր ձեռքի գործերի մեջ օրհնություն պիտի ուղարկի քեզ ու քո Տեր Աստվածը Աստծո քեզ տված երկրի մեջ քեզ օրհնություն պիտի լինի։ Եթե քո Տեր Աստծո հրամանները պահես, նրա ճամփաների մեջ քայլես, Տերը քեզ իբր Սուրբ ժողովուրդ պիտի հաստատի, ինչպես երդում արեց։ Երկրի բոլոր ժողովուրդները պիտի տեսնեն, թե Տերոջ անունով ես կոչվում և քեզնից պիտի վախենան։ Այս վախը շատ կարևոր բան է։ Հիշում եք Սաղմոսի մեջ ասում է, եթե ին վախը չլինի, գազանների նման ձեզ կհոշոտեն։ Եթե մենք ուզում ենք պաշտպանված լինենք, ինչ պիտի անենք, պիտի Աստծո ուզած ձևով մնանք, որ մեզանից վախենան։ Տերը բարիքներով պիտի լցնի քո որովայնի պտուղը, քո անասունների պտուղը, քո երկրի պտուղը շատացնելով այն երկրի մեջ, որ Տերը քո հայրերին երդում արեց քեզ տալու։ Տերը իր բարության գանձը, այսինքն երկիրը, քեզ պիտի բանա, որպիսի քո երկրին անձրևը ժամանակին տա ու քո ձեռքի բոլոր գործերը օրհնի ու դու շատ ազգերի փող պիտի տաս։ Բայց դու փող պիտի չառնես, այսինքն ես փող տամ ինչա, պարտտամ, բայց ինչ ա լինելու, եթե այդ օրհնության տակ մնամ, ես պարտի տակ չեմ ընկնելու։ Տերը ժողովրդների գլուխ պիտի անի քեզ, ոչ թե ոչ, դու պիտի բարձրանաս ու բնավ վար պիտի չիշնես, եթե քո Տեր Աստծո պատվիրաններին ուշադրություն դարձնես, պահես ու կատարես, որոնք ես այսօր քեզ կհայտնեմ, օտար Աստվածների ետևից գնալու համար ու նրանց ծառայելու համար աջ կողմ կամ ձախ կողմ մի խոտորվիր այն բոլոր խոսքերից, որոնք ես այսօր քեզ կհաստատեմ։ Հիմա էլ Աստծո մասին օրենք նա տալիս։ Բայց եթե քո Տեր Աստծո խոսքին չհնազանդվես ու չպահես, չանես այն բոլոր պատվիրաններն ու կանոնները, որոնք ես այսօր քեզ կհայտնեմ, այն ժամանակ հետևյալ անեծքները քո վրա պիտի հասնեն։ Տեսեք, Աստված սեր է։ Այստեղ, երբ մենք չենք շեշտադրում Աստծո սերը ոնց կարող է ինձ հասնի, մենք ինչ ենք անում, ուզում ենք լղոզենք, ծածկենք, անտեսենք այս բոլոր անեծքները։ Աստված սեր է, ում հանդեպ, իր հավատացողների և հնազանդվողների հանդեպ, բայց Աստված անօրենների ու չարերի վրա բարկացած է։ Եթե ես չարության և անօրենության ճամփեն եմ բռնում, ուրեմն իմանամ, Աստծո անեծքը ինձ կհասնի։ Դրա համար շատ մարդիկ էլ, որ չեն կարողանում լղոզվածությունը ստեղծել, կարող են լսել, հինուխտն անցավ։ Այո։
Ոչ հիմն անցնում, ոչ նորը։ Ինչու? Որովհետև հեղինակը նույն Աստվածն է, եւ Աստված արարունից առաջ, մինչեւ վաղճանաբանությունը, չփոխվող Աստված է։ Ամեն օր Աստված չի վեր կենում, ու ոչ էլ մարդը, անի պրսնի հետո ասի, չէ, էս լավ չի, հիմա էլ ցանը։ Ինքը գիտի, կանխագետն Աստված է։ Նորից կարդանք, բայց եթե քո Տեր Աստծո խոսքին չհնազանդվես, տվես, չպահես, չանես նրա բոլոր պատվիրաններն ու կանոնները, որոնք ես այսօր քեզ կհայտնեմ, այն ժամանակ հետևյալ անեծքները քո վրա պիտի հասնեն. քաղաքի մեջ անիծյալ, դաշտի մեջ անիծյալ պիտի լինես, քո կողովն ու դաշտը անիծյալ պիտի լինեն, քո որովայնի պտուղը, երկրի բոլոր պտուղը, գովերի ծնունդը, ոչխարների հոտերը անիծյալ պիտի լինեն, քո մտած ժամանակը անիծյալ, քո ելած ժամանակը անիծյալ պիտի լինես, Տերը քո բոլոր գործերի մեջ անեծք, տառապանք, հանդիմանություն պիտի ուղարկի քեզ, քո չար գործերի ու ինձ մի կողմ թողնելու համար, մինչև որ շուտով բնաջինչ լինես ու կորչես, Տերը քեզ շանտախ պիտի ուղարկի, մինչև որ քեզ հատցնի այն երկրի վրայից, ուր դու պիտի մտնես նրան այն ժառանգելու համար, Տերը քեզ պիտի հարվածի ծյուրական աղտով, այդ հոսելն է, հա՞։ Շարունակենք, մինչև գտնենք, հրա տագնապ տենդով, ջերմով, այրով տակությունով, երաշտով, խոշակահարությամբ, արմատների դարկությամբ, սրանք պիտի հալածենք քեզ, մինչև որ կորչես։ Գլխիդ վրա երկինքը պղնձե ու տակդ եղած երկիրը երկաթե պիտի լինի։ Այդ ի՞նչ է նշանակում, որ ասում ենք թեպինը ոնց որ պողպատ լինի, չվարվի, չցանվի։ Տերը անձրևի տեղ հո ու փոշի պիտի տա քո երկրին, ու դրանք երկուսը քո վրա պիտի իջնեն, մինչև որ դու բնաջինչ լինես։ Տերը քո թշնամիների առջև քեզ ջարդեր պիտի տա, նրանց դեմ մեկ ճամփով պիտի ելնես, ու երկրի բոլոր թագավորությունների մեջ թափառական պիտի լինես։ Քո մարմինդ երկնքի բոլոր թռչունների ու երկրի բազաններին կերակուր պիտի լինի, և դրանց վրնտող պիտի չգտնվի։ Տերը Եգիպտոսի պալարներով, հիշում եք այս Եգիպտոսի պալարներ ինչի ասում, Մովսեսի ժամանակ ինչ որ դուրս եկավ ժողովրդի վրա։ Թանչքով, քոսոտությամբ, երգով պիտի խփիկես, այնքան սաստիկ, որ չկարողանաս բժշկվել։ Տերը ապշությունով, ուրությունով, սրդողությունով պիտի խփիկես, ինչպես քույրը խավարի մեջ ձեռքերով է խարխափում, դու էլ կեսօրվա ժամանակ այնպես պիտի խարխափես, ու գործերի մեջ բարեբախտություն պիտի չունենաս, միշտ ձրկանք ու հափշտակություն պիտի կրես, բայց քեզ ազատող պիտի չլինի, դու մի կնոջ պիտի նշանվես, բայց նրա հետ ուրիշը պիտի պարկի, դու պիտի շինես, բայց նրա մեջ դու պիտի չբնակվես, Աղի պիտի տնկես, բայց նրա խաղողը պիտի չհավաքես, քո եզը քո աչքի առջև պիտի մոխրվի, բայց դու նրանից պիտի չուտես, քո էշը քո առջևից պիտի հափշտակվի ու քեզ ետ պիտի չտրվի, հոտերդ քո թշնամիներիդ պիտի մատնվին, բայց դրանց ազատող պիտի չլինի, քո երեխաներն ու աղջիկները, տղաներն ու աղջիկները ուրիշ ժողովրդի պիտի տրվեն, ու աչքերդ պիտի տեսնեն, ու բոլոր օրը նրանց համար ունեցած կարոտիցդ պիտի նվաղես, բայց ձերքդ պիտի չկարողանա օգնել, քո երկրի արդյունքը ու քո բոլոր աշխատությունը
հավատարմությունը քեզ անծանոթ մի ժողովուրդ պիտի ուտի, ու դու ամեն օր միայն սրկան ու ճնշում պիտի կրես, աչքերիդ տեսած բաներից պիտի խենթանաս, Տերը քո ծնկներն ու սրունքները ու ոտքի թաթից մինչև գլխի գագաթը գեշ պալարներով պիտի խփի ու պիտի չկարողանաս բժշկվել, Տերը պիտի տանի քեզ ու քո վրա դրած թագավորը այնպիսի մի ազգ, ինչ Տերը պիտի տանի քեզ ու քո վրա դրած թագավորը այնպիսի մի ազգից, որ ոչ դու ես ճանաչում, ոչ էլ քո հայրերը, այնտեղ օտար աստվածների փայտի քարի ծառայություն պիտի անես, դու զարմանքի ու առակի ու կատակի առարկա պիտի լինես, ու այն բոլոր ժողովրդների մեջ, ուր Տերը քեզ պիտի տանի, արդի մեջ շատ սեր պիտի ցանես, բայց քիչ արդյունք պիտի հավաքես, քանզի մարախները պիտի ուտենային, այգիներ պիտի տնկես, խնամես, բայց գինի չպիտի խմես, ու խաղողը չպիտի հավաքես, քանզի այն որդերը պիտի ուտեն, քո սահմանների մեջ ձիթենիներ պիտի տնկես, բայց յուղով պիտի ճոցվես, քանզի ձիթենիներդ իրենց պտուղը պիտի թափեն, տղաներն ու աղջիկներ պիտի ծնես, բայց քոնը պիտի չլինեն, քանզի դրանք գերության պիտի տապեն, բոլոր ծառերը ու երկրի պտուղները խարմիչը պիտի ուտի, այդ խարմիչը խարմիչը է դա, հա՞ Ձեր մեջ եղող օտարականը քեզանից գերազանց պիտի լինի ու շատ պիտի բարձրանա, բայց դու շատ վար պիտի իջնես, նա քեզ փող պիտի տա, բայց դու նրան փող պիտի չտաս, նա գլուխ պիտի լինի, բայց դու պոչ պիտի լինես, այս բոլոր անեծքները քո վրա պիտի գան, քեզ պիտի հալածեն, քեզ պիտի հասնեն, մինչև որ դու բնաջինջ լինես, որովհետև քո Տեր Աստծո խոսքին հնազանդություն չարեցիր, ու քեզ հրամայված պատվիրաններն ու կանոնները չպահեցիր, ու դրանք քո ու քո սերունդի վրա նշան ու հրաշք պիտի լինեն, Հավիթյան։ Քանի որ դու ամեն բանի առատության համար ուրախությամբ ու հոժառ սրտով քո Տեր Աստծուն ծառայություն չարեցիր, դրա համար դու անոթությունով, ծարավով, մերկությունով և ամեն բանի կարոտությունով ծառայություն պիտի անես քո թշնամիներին, որոնց Աստվածը, որոնց Տերը քո վրա պիտի ուղարկի, քո պարանոցի վրա երկաթե լուծ պիտի դնի, մինչև որ բնաջինջանի քեզ, Տերը քո վրա հեռվից, երկրի ծայրերից, արծվի թրջելու պես ազգ պիտի բերի, այնպիսի մի ազգ, որի լեզուն չես հասկանում, պնդերես մի ազգ, որ ծերերին պատիվ պիտի չանի և երեխաներին հանդեպ գուտ պիտի չունենա, նա քո անասունների պտուղը, երկրի պտուղը պիտի ուտի, մինչև որ դու բնաջինջ լինես ու քեզ ծորեն, գինի, յուղ, կովերի ծնունդներ, ոչխարների հոտեր պիտի չթողին, մինչև որ քեզ բնաջինջանի, նա քո բոլոր քաղաքների մեջ քեզ պիտի պաշարի, մինչև որ կործանի քո բարձր ու ամուր պարիսպները, որոնց դու ապավինել ես քո բոլոր երկրի մեջ, քեզ պիտի պաշարի քո բոլոր քաղաքների մեջ ու բոլոր երկրի մեջ, ու քո Տեր Աստվածը, որ քո Տեր Աստվածը քեզ տվեց, պաշարման ժամանակ և քո թշնամու քեզ նեղության մեջ գցած ժամանակ, ժամանակ և քո թշնամիները քեզ նեղը գցած ժամանակ, քո որովայնի պտուղը
Քոթեր Աստվածը քեզի տված քո երեխաների ու աղջիկների միսը ուտել պիտի տա։ Ձեր մեջ քնքուշ ու խիստ փափուկ մարդ է իր եղբոր ու իր ծոցի կնոջ ու իր ողջ թողած որդիներին ծուր աչքով պիտի նայի, որպիսի իր ուտելու որդիների մսից նրանց մեկին չտա։ Քանզի պաշարման ժամանակ ու թշնամիների բոլոր քաղաքների մեջ քեզ մեղը գցած ժամանակ, ուրիշ բան պիտի չմնա նրան։ Ձեր մեջ խիստ քնքուշ ու փափուկ եղող կինը, որ իր փափկությունից ու քնքուշ լինելուց հետո գետնի վրա կախվելու սովորած չէ, իր ծոցի երկան, իր տղուն, իր աղջկան ու իր ոտքերի մեջտեղից ելած տղուն, ընկերոջը ու իր ծնած զավակներին ծուր աչքով պիտի նայի, քանզի պաշարման ժամանակ ու քո թշնամու քո քաղաքների մեջ քեզ նեղը գծած ժամանակ, ամեն բանի պակասելու համար դրանք ծածկավար պիտի ուտի։ Եթե դու այս գրքի մեջ գրված օրենքի բոլոր խոսքերին ուշադրությամբ զգուշությամբ օրենքի բոլոր խոսքերը զգուշությամբ չկատարես եւ քո Եհովա Աստծուց ու նրա պատվական ու ահավոր անունից չվախենաս, Տերներ անսովոր հարվածներով, մեծ երկարատև հարվածներով, վատ երկարատև հիվանդություններով պիտի խփիկես ու քո սերունդին, Եգիպտոսի բոլոր հիվանդությունները, որոնցից դու վախենում ես քո վրա պիտի բերի, ու դրանք քեզ պիտի կպնեն, նաև օրենքների մեջ օրենքների գրքի մեջ չգրված ամեն հիվանդություն, ամեն հարված Տերը քո վրա պիտի բերի, մինչև դու բնաջինջ լինես։ Քո Տեր Աստծո խոսքին հնազանդություն չանելու համար, դուք, որ շատության կողմից երկնքի աստղերի պես էիք, խիստ սակավաթիվ պիտի մնաք, ինչպես Տերը ձեզ լավություն անելով եւ ձեզ շատացնելով ուրախացավ, այնպես ձեզ կոտորելով եւ բնաջինջ անելով էլ պիտի ուրախանա, իր ու պիտի ջնջվեք այն երկրի վրայից, ուր հիմա կերթակ այն ժառանգելու։ Տերը երկրի մի ծայրից մինչեւ մյուս ծայրը բոլոր ժողովուրդների մեջ պիտի ծրվի քեզ եւ այնտեղ ծառայություն պիտի անես օտար աստվածների, փայտի ու քարի, որոնք ոչ դու ճանաչել էիր, ոչ էլ քո հայրերը, այն ազգերի մեջ հանգստություն պիտի չգտնես, ոտքի թաթին հանգչելու տեղ պիտի չլինի, այնտեղ Տերը քեզ դողացող սիրտ, աչքի նվաղում, հոգու տրտմություն պիտի տա։ Քո կյանքը քո առջևդ պիտի կախվի, գիշեր ցերեկ պիտի վախենաս ու քո կյանքը ապահով պիտի չլինի, ու սրտի ահուդողից, աչքերի տեսած բաներից առավոտյան պիտի ասես, երանի թե իրիկուն լինի, եւ իրիկունն էլ պիտի ասես, երանի թե առավոտ լինի, եւ Տերը նավերով Եգիպտոս պիտի դարձնի քեզ այն ճամփով, որի համար քեզ ասի, թե այն այլևս պիտի չտեսնես եւ այնտեղ ծառաներ ու աղախիններ լինելու պիտի չծախվեք ձեր թշնամիներին, բայց ծախու առնող պիտի չլինի։ Հիմա կարդանք մեր թեման։ Շատ խիստ բան կարդացինք, չէ՞։ Չախմիստ։ Չախմիստ։ Ի՞նչ։ Չախմիստ։ Ինձ թվում է բացատրականով նայենք, որ տունը։ Չէ, որի շորս էր եմ բերեմ, որ մանը ինչ կա այս որ բարը։ Այս բարը։ Ստեղ գրել եմ բան։ Ինչ է ասում ըտը։ Չախ։ Չախ, հա, ստեղ էլ արդենց ասում։ Մենք արդեն նոր ուղտի շնորի տակ ենք, մենք օրենքի տակ չենք, չարաչար սխալվում ես։ Այդ շնորը բերող Քրիստոսը ասում է,
Ես չեկա օրենքը ու մարգարեությունները ավերելու, ես եկա կատարելու։ Ու մեզ էլ ասում է, ինձ նմանող եղեք։ Ինչի Աստված այս օրենքները տվել։ Աստծո արարած մարդու մեջ ինչ բաներ դրել Աստված։ Առանց այս զանցառությունների պիտի ապրեր։ Բայց ինչ արեց։ Մարդը անհնազանդության ճամփեն բռնեց։ Չուզեց հնազանդվի իր Տեր Աստծուն։ Իսկ արդեն Աստվածային օրենքը ասում է, չհնազանդվողներին լեզուս պատիժներն են սպասվում։ Կարդանք մեր դասը, չընդնենք այդ մի բառով։ Այդ վերնագիրն է, Ջեմակուր, երբ հայրերը ձախողվում են։ Այո, այս վերնագիրն է, երբ հայրերը ձախողվում են։ Նախորդ գլուխներում ընդգծեցի Աստուծո տված այն երեք պատասխանատվությունները, որ ամեն մի հայր ունի իր ընտանիքի հանդեպ. Որպես քահանա բարեխոսելու նրանց համար, որպես մարգարե Աստծոն ներկայացնելու նրանց, որպես թագավոր նրանց ղեկավարելու Աստծո չափանիշներով և արդարությամբ։ Այսինքն մեկը կարա թագավորությունը ընդգծի, իրեն վերագրի, բայց եթե այդ թագավորությունը Աստծո չափանիշներով և արդարությամբ չի, Աստուծ չի ողջունում։ Տղամարդը ասում է, ես գլուխն եմ, ինչ ասեմ պիտի անենք։ Աստված այդպես չի ասում։ Կարող է քեզ ասում, գնա ժայռից քեզ գցին։ Գրած չի, ոչ ինքը իրավունք ունի այդ հրամանը տալու, ոչ կինը իրավունք ունի այդ հրամանը կատարելու, որ ամուսինս ասել է, այլապես մենք ինչ կդառնանք, կռապաշտ, այսինքն իմ ամուսինը իմ կյանքում կգրավի ում տեղը, Աստծու, որին ոչ մեկին իրավունք չի տրված։ Վերջին գլխում տեսանք, որ Հովտը իր հայրական պարտականությունները կատարելու ձախողման պատճառով աղետ բերեց իր ամբողջ ընտանիքի վրա։ Ի հակադրություն մենք տեսանք, որ Աստված ընտրեց Աբրահամին, որովհետև Աստված կարող էր վստահ լինել, որ Աբրահամը որպես հայր հավատարի մեր իր պարտականությունների մեջ, որի հիմքի վրա Աստված խոստացավ, որ նա կդառնա մի մեծ ու հզոր ազգի գլուխ։ Ուրեմն Աբրահամի ինչը հավատարմությունը իրեն տվեց այդ արտոնությունը։ Երբեմն մենք ուզում ենք Աստծուն հավատարիմ չգտնվենք, բայց Աստծո տված արտոնություններից օգտվենք։ Այսօրվա աշխարհի կործանման պատճառը ի՞նչ է։ Մի մաս տղամարդիկ հրաժարվում են իրենց տան քահանան, մարգարեն, թագավորը լինելուց, մյուս մասն է անտեսելով մարգարե և քահանա լինելու իր պարտականությունները, ուզում է միայն թագավորի և ինչով իր օրենքներով, որ էլի աշխարհը կործանման, ինչու մարդկային ոչ մի օրենք չի կարա իր մեջ օշնություն պարունակի։ Աստվածային օրենքներն են, որ օրհնություններով գալիս են։ Սրանից մի կարևոր հարց է հետևում։ Եթե հավատարիմ հայրությունը օրհնյալ ու բարգավաճ ազգ է ծնում, ապա ի՞նչ կկատարվի այն ազգի հետ, ում հայրերը ձախողվել են իրենց առաջնային պարտավորությունները կատարելու մեջ։ Երկրորդ օրինաց 28-րդ գլխում Մովսեսը ներկայացնում է այն վառ պատկերը, թե ինչ կարող ենք ակնկալել։ Մենք կարդացինք. Աստծո պատվիրանների, կանոններին զգուշություն անելով, ուշադրություն դարձնելով, նրա ուզածով ապրելով օրհնություններ կբերենք, չանելով անեծքների կհանդիպենք։ Երկրորդ օրինացի այս գլուխը բնականոն կերպով բաժանվում է երկու մասին։ Առաջին
14 խոսքերում Մովսեսը թվարկում է այն բոլոր օրհնությունները, որ կգան Աստծո ժողովրդի վրա, եթե նրանք հնազանդվեն Աստծո։ Մնացած 54 խոսքերում Մովսեսը թվարկում է այն անեծքները, որ կգան նրանց վրա, եթե անհնազանդ լինեն Աստծո։ Աստված չար ու պատժողը, այո, Աստված իր կարգի կանոնի տերն է։ Շատ հաճախ մարդիկ ասում են, տեսակ Աստված ինձ ոնց պատժեր, չէ, դու Աստծո ճամփեքից խոտորվեցիր և ինքդ պատիժը ժառանգեցիր, ճիշտ է թե չէ, օրինակ, ոնց որ ասեցի, ժայռից քեզ գցի, ես տեսնում եմ մի անդնդախոր ժայռը, ասում եմ կթռնեմ վրից, օրինակ դրա վառ օրինակներից մեկը էս, հա, Խրուշչովին Չերչիլն ասում է, դու կարո՞ս ես անդունդի վրից թռնես, ու բացատրում է, երկու քայլ չկա անդունդի վրա, քայլդ որտեղ ենես, որ մյուս քայլը անես, երբեմն մենք անդունդի վրայից թռնելու համար երկու քայլ ենք նկատում, բայց հենարան պիտի ունենա ոգս, որ առաջինը անեմ, անցնեմ երկրորդին, անդունդի մեջ հենարան չկա, քեզ կկործանի։ Այս վերջին հարվածից մի խոսք նկարագրում է անեծքներից մեկը, որ կգա այն ազգի վրա, որի հայրերը ձախողվել են իրենց ընտանիքի հանդեպ ունեցած պարտականությունների մեջ։ Տղաներ ու աղջիկներ կծնես, բայց քոնը չեն լինի, այլ գերության կգնան։ Այս օրինացի 28-41-ն ասում։ Այս խոսքում եբրայերեն բառերը ցույց են տալիս, որ Մովսեսը իր խոսքը ուղում է տղամարդկանց։ Ծնել բայը եբրայերենում նախ և առաջ ցույց է տալիս երեխաներ ունենալու մեջ տղամարդու դերը։ Այսպիսով, այս խոսքն ուղված է նախ և առաջ, սակայն ոչ բացառապես հայրերին։ Մի օր ես ցնցվեցի հասկանալով, որ մեր երեխաներին չվայելելը անեծք է։ Սկսեցի ինքս ինձ հարցնել, որքան ծնողներ են իրականում ամբողջությամբ վայելում իրենց զավակներին, եկա այն եզրահանգման, որ ոչ շատերը, որն է պատճառը։ Հավատում եմ, որ դա անեծք է անհնազանդության պատճառով։ Երեխաները մեծագույն օրհնությունն են, որ Աստված կարող է տալ կանանց ու տղամարդկանց։ Երբ հայրերն ու մայրերը, բայց հատկապես հայրերը, չեն քայլում Աստծո ճանապարհով, նրանց որդիներն ու դուստրերը այլևս ոչ թե օրհնություն են, այլ անեծք։ Երկրորդ օրինաց 28-41-ն ասում են, տղաներ ու աղջիկներ կծնես, բայց քոնը չեն լինի։ Սա նույնպես կատարվում է այսօր։ Անթիվ կործանված ընտանիքներում երեխաները այլևս չեն պատկանում իրենց ծնողներին։ Ծնողներն ու երեխաները օտարացած են միմյանցից։ Սա էլ է անեծքի դրսևորում։ Մովսեսը զգուշացնում է, որ զավակները գերության կգնան։ 1960 թվականից ի վեր մենք ականատես ենք եղել, թե ինչպես են բյուրավոր երեխաներ գնում տարբեր տեսակ սատանայական գերությունների մեջ։ Դրանք են թմրանյութ, անօրինական սեռական հարաբերություն, օկուլտիզմ, տարատեսակ կուրտեր։ Նրանք, ովքեր գերված են նման բաներով, ճիշտ նույն կերպ գերության մեջ են, ինչպես ասենք, եթե թշնամու ներխուժած զորքը արշավեր նրանց երկիր ու նրանց տաներ որպես բանտարկյալներ։ Այսինքն, այդտեղ բառացի օրեն մարդնա, այստեղ ով է Սատանա։ Սատանայի տարած գերությունն էլ Աստված հեռու պահի բոլոր սերունդներից։ Ինչու են միլիոնավոր երեխաներ գերության տարվել։ Պատասխանը տեսնում ենք երկրորդ օրինաց 28-ում,
Աստու արդար պահանջների շարունակ մերժում, հատկապես տանը և ընտանիքում։ Ինչպես իներոր գրխում նշեցին, եբրայերեն բայերն ու դերանունները տարբեր են արական և իգական սեռերի համար։ Երկրորդ օրինաց 28-ում բոլոր բայերը արական սեռ են։ Այլ կերպ ասած, Աստված առաջնային պատասխանատվությունը դնում է տղամարդկանց վրա։ Սա չի նշանակում, որ կանայք չունեն պատասխանատվության իրենց մասը, անշուշտ ունեն, սակայն տղամարդու առաջնության ձախողումն է, որ ճանապարհ է բացում դրան հետևող բոլոր չարիքների համար։ Եվ եթե մի պարտեզում տեղի ունեցած չարիքների օրինակն է, որ անթիվ անգամներ կրկնվել է մարդկության հետագա պատմության մեջ, Աթանը թերացավ պարտեզը պահպանելու իր պատասխանատվության մեջ, որն էլ Սատանայի համար ճանապարհ բացեց և այն փորձելու և գայթակղելու։ Նմանապես տղամարդկանց թերացումը ճանապարհ է բացում այն չարիքի հեղերի համար, որը այժմ գողողել է արևմտյան քաղաքակրթությունը։ Աթանը թերացավ պարտեզը պահպանելու իր պատասխանատվության մեջ, որն էլ Սատանայի համար ճանապարհ բացեց և այն փորձելու և գայթակղելու։ Մաղաքյա 2:7-ում մարգարեն մատնանշում է մեր գլխավոր պարտավորություն, որ հայրը որպես քահանա ունի իր ընտանիքի հանդեպ, որովհետև քահանայի շրթունքները պետք է գիտություն պահեն և օրեն կփնտրեն նրա բերանից, որովհետև նա զորած տիրոջ դեսպանն է։ Քահանան զորած տիրոջ դեսպանն է։ Քահանան պարտավոր է իմանալ տիրոջ օրենքը և մեկնաբանել այն տիրոջ ժողովրդին։ Սա նաև վերաբերում է հորը, որպես քահանան։ Նրա զավակներն ու ընտանիքը պետք է տիրոջ խոսքը փնտրեն նրա բերանից։ Ինչ է կատարվում, երբ քահանաները չեն կատարում իրենց գործը։ Աստված ասում է. Իմ ժողովուրդը բնաչինջ եղավ գիտություն չունենալու համար, որովհետև դու մերժեցիր գիտությունը, ես էլ քեզ եմ մերժելու իմ քահանայությունից, դու մոռացար քո Աստծո օրենքը, ես էլ քո որդիներին եմ մոռանալու, լեգայ Աստծո։ Օֆսե 4:6 Ինչպիսի զորավոր խոսք, Աստված իսրայելացիներին ասում է. Ես ակնկալում էի, որ դուք քահանաներ լինեիք, բայց դու մերժեցիք այն գիտությունը, որի կարիքն ունեիք։ Սա մի աշխարհային գիտություն չէր, որ նրանք մերժեցին, այլ տիրոջ խոսքի ու ճանապարհի գիտությունը, որպես արդյունք Աստված այլևս նրանց չի ընդունում, որպես քահանաներ և նույնիսկ ուխտում է մոռանալ նրանց զավակներին։ Որպես իր ընտանիքի քահանա, յուրաքանչյուր հայր արտոնություն ունի անելու այն, ինչ հոգներ անում, աղոթքի մեջ մշտապես իր զավակներին բերել Աստծո առջև։ Սա նրանց պահում է ամենակարողի մշտական հովանու պաշտպանության ներքո։ Սակայն երբ հայրը չի կատարում որպես քահանա իր բարեխոսական ծառայությունը, Աստված ասում է. Ես կմոռանամ քո զավակներին։ Անգլերեն մեկ այլ թարգմանություն ասում է. Ես էլ կանտեսեմ քո զավակներին, այսինքն քո զավակները այլևս չեն լինի իմ հատուկ ուշադիր հոգածության ներքո։ Աստծո այս խիստ նախազգուշացումը ինձ համար կենդանի է դարձել այս օրերի մեջ։ Երբեմն քաղաքի փողոցներում հավաքվող երիտասարդների բազմությանը նայելիս ինքս ինձ հարց եմ տալիս. սրանցից քանիսն են մոռացված Աստծո կողմից, անտեսված Աստծո կողմից այն պատճառով, որ նրանց հայրերը չեն բարեխոսել նրանց համար։
Այս աղետալի իրավիճակը կոչ է ուղված նվիրյալ բարեխոսների բանակին, ովքեր կկամնեն հանուն նման ընտանիքների, սակայն հոր բարեխոսական աղոթքը իր ընտանիքի համար յուրահատուկ է, ուրիշ ոչ ոք չի կարող գրավել հոր այդ տեղը, նրա յուրահատուկ արտոնությունները իրենց հետ յուրահատուկ պատասխանատվություններ են բերում։ Մաղաքյայի ավտորոշումը ժամանակագրական առումով Մաղաքյան 5 տակարանի վերջին գիրքն է։ Ավելին, այս վերջին գրքի վերջին բառը անեծքն է։ Եթե 5 տակարանից հետո Աստված ոչինչ չունենար ասելու մարդկությանը, ապա նրա վերջի բառը անեծք չէր լինի։ Գողություն Աստծուն նոր տակարանի համար, որ ցույց է տալիս անեծքից դուրս գալու ճանապարհը։ Ահա թե ինչ է Աստված ասում 5 տակարանի վերջին երկու խոսքերում։ Ահա ես կուղարկեմ ձեզ համար եղյա մարգարեն, տիրոջ մեծ ու ահեղ օրը գալուց առաջ, և նա պիտի դարձնի հայրերի սրտերը դեպի որդիները ու որդիների սրտերը դեպի իրենց հայրերը, որ գուցե ես գամ ու երկիրը զարկեմ անեցքով, Մաղաքյա 4:5-6։ Այսպիսով մոտ 2000 տարի առաջ Աստված մարգարեական կանխատեսման միջոցով Մաղաքյային հայտնեց մեր օրերի ամենահրատապ խնդիրը՝ զանցավոր հայրեր և ծնողազուրկ երեխաներ։ Տնտեսագետներն ու հասարակական օրենսդիրները մեզ ամեն տեսակ ախտորոշում ու լուծումներ են առաջարկում։ Խնդրի իրական արմատը, սակայն, ընտանիքի ներսում է։ Ծնողները չեն կատարել իրենց պարտականությունները երեխաների հանդեպ։ Հաճախ ծնողներից երկուսն էլ մեղավոր են, սակայն առաջին պատասխանատվությունը ընկնում է հայրերի վրա։ Պետք է գիտակցենք, որ կանանց ազատական շարժումը ինչ-որ առումով վնասակար եղավ։ Հավասար աշխատանքի դիմաց հավասար բարձրություն ստանալու համար ճանապարհ բացելուց բացի նրանք նաև ազատվեցին ամուսիններին պատվելու և հարգելու իրենց խոստումից։ Ամուսինն էլ իր հերթին ազատվեց մեկ կնոջը հավատարիմ լինելու իր խոստումից։ Այսպիսով, ամուսինը հոգնում է իր կնոջից ու հեռանում է, դրանից հետո նա այլևս ոչ մի պարտականություն չունի, մինչդեռ կինը մաքարում է, ինքնուրույն մեծացնելու համար մեկ կամ մի քանի երեխաների։ Շատ դեպքերում նա շատ ավելի վատ վիճակում է, քան առաջ։ Իմ ներսում այս ավարտին համ կմտորեք, համ չէ, ահագին երկար այս գլուխը, իսկ ծախողում է, լավ, այսօր աշխարհում հայրերի ծախողում չի, հլեի պետք է ծախողման սպասեն։ Իմ ներսում խորը մտահոգություն ունեմ միայնակ մայրերի համար։ Շատ դեպքերում ինձ թվում է, ժամանակակից եկեղեցին չի անում այն, ինչ պետք է անի միայնակ մայրերի ու երեխաների համար։ Հակոբոս 1:27-ում Աստվածաշունչը տալիս է այն բանի սահմանումը, ինչ Աստված համարում է ճշմարիտ կրոն։ Սուրբ և անարատ աստվածապաշտությունը Աստծո և հորառած սա է, որ բերին ու այրիներին նրանց նեղության ժամանակ այցելել ու իր անձը աշխարից անարատ պահել։ Ինչով կարա անձդ արատավորվի, որ շարունակությունը գրում է անձդ անարատ պահես, որ բերին ու որպե այրիներին փոքալու ժամանակ։ Սպողու իրալ
Այո, կարաս ավել պակաս բաներ խոսել, ավել պակաս արարքներ թույլ տալ, այս մոռացա։ Նարդոսը մի պատմվածք ունի, որ այս ընկերը, երկու ընկերներ, մանկության ընկերներ, ուսում ստանալուց հետո, երկար ընդմիջումից հետո հանդիպում են, մեկը բժիշկ է, մյուսը իրավաբան։ Այս մեկը սենց ուղացի, գեղեցիկ կեցվածք ունի, այս բժիշկը սենց լղբոր, որ նստում է աթոռին մի քանի տակ, ու սրակինը հանկարծ սիրահարվում այս տղամարդու, ամուսնու ընկերոջ է։ Այս ընկերը, չէ, լղբորի կնի կը մյուսի։ Հրճերի նանուն էլ դրի։ Այս տղամարդը իմանալով շատ մտածված հետակամվում ընկերությունից, ինչի կարար այդ մտերմությունը հետո ընտանիքը ավիրեր։ Այսօր որբին ու որբե վայրում հենց այն օրվա քարոզը, չէ՞ Տիմոթեոսին, բայց ասում է փափ կասեր որբե վայրիներից հուշացի, ինչի կարան թակարդ տայնը։ Դու պիտի գլխի ընկնես, դու իրավունք ունես այստեղ հարաբերվելու, թե չէ։ Ջմակուր, ստեղ պաստորեն որբերին որբերայիներն այցելել նեղության ժամանակ և անձամարակ պահել, իրար միացացա բխմայի այստեղ, ուղակ երկու բան ատողարկը։ Կարաս շպվես։ Այդ նեղության ժամանակ կարա ուրիշ բաները խմորվի, դու զգուշ պիտի լինես, որ այդ նեղության ժամանակ ձեռք մեկնես, բայց ուրիշ բաների դուր չբացես։ Ջմակուր, այս կողմն էլ չէ՞ կա, ավտոմատ ոնց որ դու երբ որ մեկին այդ նեղության մեջ օգնում ես, դու իրա համար չակերտավոր դառնում ես հեղինակային մեկը, որ ապրես, ինքը կարա, ինչ որ մարավանդ այսօր այս սերիալային կյանքի մեջ մեկին մի բան ես ասում։ Ես պետք էլ չի հերոս։ Դրան համար եկեղեցին խորհուրդներ էլ ունի, օրինակ երբ տղամարդը գնան ամուսիններով կամ մի քանի հոգով, կնոջը մենակ տղամարդը չգնա, գնան երկուսով, երեքով, կին վերցնեն հետները, շատ նուրբ բաներ կա, շատ, հետո միշտ իմանանք, Սատանանա, չէ՞ ես բոլոր մեղքերի հիմնավորողը։ Այդ ասում եմ, այդ շփումից նենց մանրից ինքը կկերտի այդ պատմությունը, որ դու էլ կզարմանաս։ Օրինակ էս Իսահակյանը մի պատմություն ունի, վրա շատ ազդել։ Էջ միացնի մի ավանությունից, Օդեսա քաղաքի համար մեկին ուղարկում են ոգևոր հովի։ Սա երիտասարդ աբեղայա, թիկնեղ, տեսկով։ Իրական պատմություն է, հա՞, Ջմակուր, իրական։ Պատմված կա։ Բայց… Իսսինը գրել է։ Իսահակյանն ա գրել։ Այս իջնում ա գնացքի կայարանում մի կին ա մոտենում սրան։ Ասում ա, որտեղ կարող ենք հանդիպել։ Ու այս մարդը ավտոմատ թելադրում ա, որ հյուրանոցը, որ սենյակը ես է, մի քիչ անցնում ա, ասում ա, բայց ով էլ է տոտարկինը, կամ ինչ հերեսին արածը, նա որպես հոգևորականի ինչ չմոտեցավ, որպես մարդը մարդու, ու ես ինչի էդ իմ համար, հասցեն, տվեցի սրան, ու շատ այլան դատապարտու, ասում ա, ես ձեր որպես կալիս հոգևոր հովիվ դառնալու, խոտիկ սենց պետի ղեկավարես, ես վեր ու դիրով, բայց ժամանակը օգնում ա իրեն մտածել։ Այս կինը իրա խոստումի համաձայն գալիս ա այդ ինչ հյուրանոց այդ ինչ սենյակը, հայ գեղեցիկ երիտասարդ կինը։ Այս աբեղան ասում ա, լավ եղավ, չէ՞ որ շամադրվեցինք։ Այս կինը սենց ներկայացնում ա, որ ես իմ մասնագիտությունն ա։ Ասում ա, բայց քանի տարեկանից ես դու այս գործը բռնել, ես ճամփեն բռնել։ Վերջը, շատ լավ զրուց ա տանում այս աբեղան, այս աղջիկը պատմում ա, որ իրենք երեք քույրեր են եղել մոր հետ,
մեկ ամուսնացել է, իրենք երկուսով չէ, հայրը մահացել է, հետո այս քույրն է երկու երեխա ունեցել, սրա ամուսինն էլ է մահացել, վերջ էս երեք, չորս կանայք հավաքվել են իրար գլխի, էս երկու երեխեն հա փորձել են ինչ-որ ձևով իրանց գոյությունը պահելու, էս աղջիկը մտել մի տեղ աման լվացող, մի տեղ հավաքարար, տեսել չէ, հետո մի օր մեկը ստիպելով իրան այդ չարճամփեն տարելա, դրանից հետո էս տեսել շատ հեշտ, քան են մնացած գործերը, շատ լավ ու մտածելա միջոց է էլի, մի զառամյալ մայրապահում, երկու անչափահաս երեխա, երեք քույրերով հեշտ են ապրում. Էս աբեղան, որ ժամանակ ուներ իրա սխալը ծրփագրելու, ասում ա, լսի, արի կլնի ոնց որ եղբայր ու քույր, իրար հետ նստենք, որոշենք, ես ինչով քեզ օգնեմ, որ դու ես չար ճամփից հետ կանգնես, որովհետև հոգիդ էլ գեհենին ես մատնում, և կարողանաս քո ասածին համ վաստակել, համ պահել, համ էլ ես բանից։ Ես աղջիկն ասում ա, լավ, ես մտածեմ, տեղեկացնեմ։ Ես էլ ասում ա, որ ես եկել եմ ես քաղաքում, ոգևոր հովիվն եմ լինելու, այսինքն եթե ես հյուրանոցից էլ գնամ, դու ինձ հեշտ կգտնես։ Ես աղջիկը մտածում, քույրերի մոր հետ խորթակցում ա, հա, ու ես աղջիկը լացով ինչ ա պատմում, ասում ա, երևի դու կմտածես ես ինձ համար շատ սիրելի զբաղմունք ա, ոնց որ չէի ասի, ասում ա, դու գիտեք ես ինչ հոգեկան տանջանքների եմ ենթարկվում ամեն մի դարարքից հետո։ Գալիս խորթակցում ա, որոշում են, որ մի կարի մեքենա, եթե ես աբեղան օգնի առնեն, տուն տնովի կարեր կանեն, ինչ-որ բաներ ու շատ լավ կլինի։ Եվ իրական ես աբեղան, եղբոր նման, հոր նման, կանգնում այս ընտանիքին թիկում։ Սրանք ես կարի մեքենայով գործեր են գտնում, ստեղծագործում են, մեկի հինն են բերում կարում, մեկին նոր մի բան են կարում առաջարկում, ու պատմվածքը վերջանում ա սրանով, որ համ այդ անառակ կինը իր հոգու հանգստությունը գտավ, համ այդ կործանվող ընտանիքը շատ լավ վաստակի աղբյուր գտավ, և ես աբեղայի աստվածահաճո միջամտությունը նրանց համ հոգեպես փրկեց, համ նյութապես փրկեց, սրանք շատ լուրջ բաներ են։ Երբեմն հարցնում եմ ինքս ինձ, ինչ կկատարվեր, եթե ամեն քրիստոնյա ընտանիք, որ աստվածաշունչը լրջորեն է ընդունում, պատասխանատվություն վերցներ միայն մեկ երեխայի համար, ով իրականում, եթե նույնիսկ ոչ անունով, բայց կորդ է։ Դա ներառում է յուրաքանչյուր երեխայի, ով չունի պատշած ծնողական խնամ կամ հոգածություն։ Անշուշտ դա կպահանջեր հարմարավետության որոշ քանակի զոհ, հավանաբար նաև որոշ ֆինանսական զոհ կպահանջվեր, սակայն եթե սա արվեր քրիստոնեական սիրո հոգով, ապա դա կազատեր այնքան մեծ տառապանքից, որի մասին մեզանից շատերը չեն էլ փորձում մտածել։ Գլժբախտաբար այս մասին մտածելուց հրաժարվելը տվյալ կարիքը չի դարձնում պակաս իրական կամ պակաս հրատապ։ Գրեթե իմ կյանքին հակառակ ես հիշում եմ Հիսուսի խոսքերը Մատթեոս 25-ում, որ խոսում է այդ ազգի մասին. «Քանի որ այս իմ փոքրերից մեկին չարեցիք»։ Խոսք 45, Մատթեոսի 25 գրքից։ Մահաքիայի պատգամը ուղված է այն մարդկանց, ովքեր ծայրահեղ խանդավառ են իրենց կրոնական սովորույթների մեջ, սակայն կրտնջում են
որտերն իրենց աղոթքներին չի պատասխանում այնպես, ինչպես իրենք ակնկալում են։ Ի պատասխան, Տերը մատնանշում է նրանց ծախողունները որպես հայրեր և ամուսիններ։ Ծածկում եք արտասուքով Տիրոջ սեղանը, լացով ու ողբով, որ նա այլևս չի նայում ընծային և հաճությամբ չի ընդունում ձեր ձեռքից, բայց դուք ասում եք, ինչու։ Այն բանի համար, որ Տերը վկայում է քո և քո երիտասարդության կնոջ մեջտեղը, որի դեմ դու անհավատարիմ ես եղել, սակայն նա քո ընկերն է, քո ուխտի կինը, Մաղաքյա 2:13-14, որ ասում է անհավատարիմ ես եղել, մենակ բանն է նկատի ունենում։ Էլ ի՞նչ է։ Այո, ցանկացած աստվածային կար, կանոն, պատվիրան, որ դու քո կնոջ, քո ընտանիքի հանդեպ չես գործադրել, դա անհավատարմությունը։ Աստված նայեց նրան, թե ինչ կար նրանց գծախնդիր կրոնավորության ետևում, և տեսավ կոտրված ամուսնական ուխտեր, և իրենց կանանց անարգող ամուսիններ։ Ժամանակակից խոսքով Մաղաքյայի պատգամը կարելի է ամփոփել հետևյալ կերպ. Ինչ որ անում ես եկեղեցում, չի ծածկում, այն ինչ որ անում ես տանը։ Մենք եկեղեցում ի՞նչ ենք անում։ Սրապան։ Բարեպաշտ, ով նայում ես կասի երնեք, ես էլ սրա նման լինեի։ Բայց սա չի ծածկում մեր տան գործած անորոշությունները։ Միան դեպք եմ գիշեմ, որը մեր տանը ես բանը իրահորվեք վիճեմ ենք, հրը ճահել էր հերել, աստծում ասին։ Մեկ եմ ձր լորի ինքը հանդեսագալի ոցոր անաստված։ Մեկ եմ կրնենք իրար է դեշ միածի, ես է բանի կողքը մեկ այնում են, որ սերանկա էլ է, կահի էտ կողքը, բանի ճեղքից նայմ եմ միատ մարդ առանեց երկյուղով սնձի պատարական հետ է ամանք, բանասի լիսի շլամա մեր ազգիներց է երկյուղաց մարդիկ կա, հաստատ դեմք են նայմ ես, սենց դեմքն եմ տենել, դեմ եմ վախմա աստացունց Ես չեմ բորանը էլ, մարդը բերանում բաները ասմ, ասմա հայվարդ ինչ մելանդրես մինի տաղում է, մատ էտեք թողում բա։ Աստված շարունակում է բացատրել մի գրխավոր պատճառ, մեն ամուսնության համար մի ամուսնություն, ինչպես նա ի սկզբանե սահմանել էր, և այն մեկն էլ չարեց, որ հոգու առատություն ուներ, և ինչ էր փնտրում այն մեկը Աստծո ընտանիք։ Խոսքերով փնտրում են, գործում չեն փնտրում ունի։ Երբ ամուսինն ու կինը միմյանց հետ ներդաշնակության մեջ են ապրում, Սուրբ գրքի սկզբունքների համաձայն նրանք արդար ու աստվածավախ զավակներ կմեծացնեն։ Եվ երբ ամուսնությունը կործանվում է, ամենաշատ տուժողները երեխաներն են լինում։ Աստված շարունակում է զգուշացնելով բոլոր ամուսիններին։ Զգուշացեք ձեր անձերի համար և երիտասարդությանդ կնոջ հետ անհավատարիմ մի եղիր, Մաղաքյա 2:15, որից հետո Աստված արտահայտում է ապահարզանի հանդեպ իր անզիջում վերաբերմունքը, որովհետև ես ատում եմ ապահարզանը, ասում է Իսրայելի Տեր Աստվածը, որը կլինի քո արձագանքը։ Բրիտանիայի ցանկացած կառավարական գրասենյակում, որտեղ կարելի ամուսնություններ գրանցել,
Ամուսնության հետևյալ սահմանումը աչքի ընկնող կերպով ցուցադրված է։ Այս երկրի օրենքի համաձայն ամուսնությունը մեկ տղամարդու ծնող միությունն է, մեկ կնոջ է, ի բացառություն մյուս բոլորին։ Այն ժամանակից ի վեր, երբ բրիտանացի ժողովուրդն ավելի ու ավելի է հեռանում այս չափանիշից, նրանց երկիրը մշտական հետընթաց է ապրում, ազգային կյանքի ցանկացած բնագավառում։ Շատ քիչ մարդկանց է այլևս մտահոգված մեծ բառն օգտագործել Բրիտանիայից առաջ։ Ասում են մեծ Բրիտանիայից, Բրիտանիայա դա։ Աստծո խոսքը ընդամենը երկու այլընտրանքի է Բաղդադում, ոչ միայն Բրիտանիան, այլ նաև մեր ամբողջ արևմտյան քաղաքակրթությունը։ Մենք կամ կվերականգնենք մեր ընտանեկան հարաբերությունները և կդիմակայենք, կամ էլ թույլ կտանք, որ մեր ընտանեկան հարաբերությունները շարունակեն վատթարանալ և ընթանալ այնպես, ինչպես ընթանում էին վերջին տասնամյակների ընթացքում։ Եթե այսպես անենք, ապա կկործանվենք Աստծո անեծքի տակ։ Այս ճգնաժամի վերջնական երգը կորոշվի հայրերի արձագանքով։ Նրանք են այն մարդիկ, ում վրա Աստված դնում է առաջնային պատասխանատվությունը։ Մաղաքիայի միջոցով տրված պատգամի մեջ Աստված նախ պահանջում է, որ հայրերի սրտերը դառնան դեպի իրենց զավակները։ Միայն դրանից հետո զավակների սրտերը կդառնան դեպի հայրերը։ Մեզանից նրանք, ովքեր պատկանում են ավագ սերնդին, կարող են բողոքել մյուս սերնդից կամ հաջորդ սերնդից, կամ ինչ էլ նրանց կոչենք։ Մենք կարող ենք մատնանշել նրանց բոլոր սխալներն ու ձախողումները, սակայն այդ ճգնաժամը նրանցով չի սկսվել։ Մեղադրել պետք է ավագ սերունդներին։ Մեր սերունդներն են, որ դավաճանել են նրանց, որ թերացել են ճշմարտությունը ներկայացնելու նրանց։ Եկեղեցին այսօր կարիք ունի ներկայացնելու մի հստակ պատգամ, քրիստոնյա ընտանիքը պատկերելով այնպես, ինչպես Աստված է ուզում, որ այն լինի պատգամ, որը սահմանում է ամուսինների, կանանց ու երեխաների բերելը։ Սակայն այդ պատգամը պետք է հավատարիմ մնա Սուրբ գրքով հաստատված մեծ ու անփոփոխ սկզբունքների, սկսած ծննդոց գրքից։ Ոչ մի զիջում չպետք է լինի այն հումանիստական ուժերին, որ վերջին 3 կամ 4 սերունդների ընթացքում ներթափանցել է եկեղեցին։ Լեռան քարոզում Հիսուսը զգուշացնում է աշակերտներին, որ իրենք հետևելու նրանց որոշումը կարող է մարդկանց ուշադրությունը իրենց վրա սևեռել։ Դուք աշխարհի լույսն եք, մի քաղաք, որ սարի վրա է կանգնած, չի կարող թաքնվել։ Ուշադրության կենտրոննա, չէ՞, Մատթեոս 5:14։ Այնուհետև նա շարունակում է. Այսպես ձեր լույսը մարդկանց առաջ թող լուսավորի, որ ձեր բարի գործերը տեսնեն ու փառավորեն ձեր որը, որ երկնքումն է։ Հիսուսն իր աշակերտներին ոչ միայն ասում է, որ նրանք պետք է լույսի աղբյուր լինեն խավար աշխարհում, այլ նա նաև ասում է, թե նրանց լույսը ինչպես պետք է շողա իրենց բարի գործերի միջոցով, որոնք տեսանելի են բոլորին։ Նախորդ գլուխներում տեսանք, Աստված նախատեսել է, որ քրիստոնյա ընտանիքը խավար աշխարհի համար լույսի աղբյուր լինի երկու ճանապարհով։ Նախ ամուսինն ու կինը միմյանց հետ փոխհարաբերության միջոցով ներկայացնում են Քրիստոսի և նրա եկեղեցու փոխհարաբերությունը։ Երկրորդ, հայրերը պետք է կառուցեն այնպիսի ընտանիքներ, որը պատկերի Աստծո, որպես հոր սերը իրեն հավատացող ժողովրդի հանդեպ։
Աստվածաշունչը նաև բացահայտում է մեկ առաջնային բարի գործ, որ Աստված ակնկալում է իր ժողովրդից՝ հոգ տանել որդերի և որդևայրիների համար։ Այս պահանջը գրված է հին կտակարանի շատ հատվածներում և կրկին շեշտված է նոր կտակարանում։ Ամբողջը ամփոփված մեկ խոսքով։ Աստծո բոլոր պահանջները կարող են ամփոփվել անհուն իմաստ կրող ընդամենը մեկ բառով՝ սեր։ Այս սերը դրսևորում է երեք հիմնական ոլորտներում՝ մտերիմ սեր, ամուսնու և կնոջ միջև, երկրորդ՝ ծնողների պաշտպանող սերը իրենց զավակ երեխաների հանդեպ, երրորդ՝ հավատացյալների սերը նրանց հանդեպ, ովքեր չունեն ոչ ոք, որ սիրի իրենց, հաջողություն ասես, հաջողություն, որբերն ու որբևայրիները։ Եթե արդի արևմտյան եկեղեցին մի քաղաք է, որ սարի վրա է կանգնած և չի կարող թաքնվել, ապա մենք պետք է հարցնենք, ինչպիսին է եկեղեցին Երևում ոչ քրիստոնյա շրջակա աշխարհին։ Մասնավորապես, արդյոք աշխարհը տեսնում է եկեղեցուն, կատարելիս իր հետևյալ պարտականությունները։ Ցույց տալ այն աստվածային սերը, որ կա Քրիստոսի ու իր եկեղեցու միջև։ Ինչպես նաև Աստծո հայրական սերը իր ընտանիքի հանդեպ։ Մենք նաև պետք է հարցնենք, արդյոք աշխարհը կարող է տեսնել, թե եկեղեցին ինչպես է օրինակ սահմանում որբերի և որբևայրիների համար հոգալով։ Սրանք հարցեր են, որ պատասխան են պահանջում։ Մենք չենք կարող թափ տալ մեր ուսերն ու անտեսել դրանք։ Հավանաբար յուրաքանչյուր անձնավորություն պետք է իր սեփական պատասխանը տա։ Իմ պատասխանը հիմնված է տարբեր ազգերում ունեցած երկարատև և մեծածավալ փորձառության վրա։ Ես քաղաքացիություն եմ ունեցել Բրիտանիայում և թե Միացյալ Նահանգներում։ Ծառայել եմ ավելի քան 50 ազգերի մեջ, ներառյալ Եվրոպայի բոլոր երկրները, բացի Ֆինլանդիան ու Բուլղարիան։ Ինչպես նաև ծառայել եմ բոլոր հիմնական անգլախոս ազգերի մեջ, իմ անկեղծ անձնական եզրահանգումն այն է, որ ժամանակակից եկեղեցին իրավազանց է։ Գոհություն Աստծուն, որ կան որոշ հրաշալի բացառություններ, սակայն եկեղեցիների մեծ մասը Աստծո սերը ցույց չի տվել ոչ ընտանեկան փոխհարաբերությունների հիմքի վրա, ոչ էլ որբերի ու որբևայրիների հանդեպ իր հոգատարության։ Զանազան քրիստոնեական կազմակերպություններ փորձում են տղամարդկանց առաջնորդության արդի ձախողումը և ընտանիքների կործանման խնդիրը լուծել։ Նման կազմակերպություններ են կենտրոնացում ընտանիքի վրա, դոկտոր Ջեյմս Դաբսոնի առաջնորդության ներքո, իսկ բոլորովին վերջերս խոստում պահողները։ Մենք կարիք ունենք հարցնելու ինքներս մեզ։ Որ մենք խոստանում ենք, մաքուրն ենք, եսը մենք, մենք տղամարդիկ ենք, մի միլիոն հավաքվել են Վաշինգտոն, սրբության մեջ մաքուրն ենք։ Մենք կարիք ունենք հարցնելու ինքներս մեզ, թե ինչու են եկեղեցում կից այս կամ այլ կազմակերպությունները բազմացել 20-րդ դարի վերջին կեսին։ Մեծամասնության դեպքում պատասխանն այն է, որ նրանք փորձում են ի կատարած են հանձնարարություններ, որոնք Հիսուսը ի սկզբանե հանձնարարեց եկեղեցուն։ Թե ինք կարող ենք հիանալ և աչակցել եկեղեցուն կից այս կազմակերպություններին, սակայն ես չեմ հավատում,
որ պատասխանատվության այս փոփոխություն ի վերջո ընդունելի է Հիսուսին, ով եկեղեցու գլուխն է։ Նա դեռևս պահանջում է, որ եկեղեցին ճանաչի իր պատասխանատվությունները, և նա սպասում է, որ եկեղեցին իրականացնի դրանք։ Ակնհայտորեն սրա համար ավելի մեծ հեղափոխություն է անհրաժեշտ եկեղեցում, քան նրա ներկա գործունեությունն է։ Դա չկատարելու դեպքում հավատում եմ, որ Հիսուսը մի կողմ կթողնի ժամանակակից եկեղեցին ու նրա տեղում կբարձրացնի մի եկեղեցի, որը կհամապատասխանի Հիսուսի հարցը դառնալու։ Այս օրերին շատ են արթնության թեմաների վրա կենտրոնացած քարոզներն ու աղոթքները։ Ճշմարիտ արթնության մի նշան կլինի այն, որ եկեղեցին, որպես ամբողջություն, ճանաչի և ընդունի իր պատասխանատվությունը, իրականացնելու այն առաջադրանքները, որ հաճախ թողնված են արդի եկեղեցում կից կազմակերպությունների վրա։ Հիսուսը գալիս է այն հարցի համար, ով պատրաստեց իրեն և ով հագել է սպիտակ, մաքուր և լուսափայլ բեհես, սրբերի արդարությունը, հայտնություն 19:7-ում։ Քրիստոնեություն դավանողները, ովքեր չեն կատարում իրենց հանձնարարված արդարությունը, հարսանեկան զգեստի համար գործվածք չեն ունենա։ Հետևաբար նաև իրավունք չեն ունենա մասնակցելու հարսանեկին։ Երբ զննում եմ արևմտյան աշխարհի արդի եկեղեցին, մշտապես հիշում եմ այն խոսքերը, որոնցով Հիսուսը այդ ազգերին մատնեց հավիտենական կորստի, քանի որ այս չարեցիք, պետք է հիշենք, որ նրանք անիծվեցին ոչ այն պատճառով, որ ինչ-որ բան արել էին, այն այն պատճառով, որ չէին արել։ Քրիստոնեության մեջ անել էր կա, չանել էր կա։ Շատ լուրջ, շատ ծանր, շատ պատասխանատվություն, լրջություն, մտածելու տեղիք տվող գլուխը, համաձայն եք։ Ես ուզում եմ մի բանով ավարտենք և աղոթքը սկսենք։ Ո՞վ ա գտնում, որ ինքը չի ձախողվել, թող ձեռք բարձրացնի։ Չկա մեջներս։ Լավ ա, որ չկա, որովհետև մենք ընդամենը պիտի լինեին խաբեբա, որը Աստծո բարկությունը ավելի պիտի բորբոքեր մեր վրա։ Այո, մի քանի օր առաջ մեկի հետ խոսում եմ, պատմում ա, որ մեկն ասում ա, այս ինչ ձերունց այն, ինչ այն, ինչ ա, ասում եմ, այստեղ մի հատ կանգար պիտի անենք, Աստված սկսել ա բրակ արտադրանք տալ, հա։ Մինչև Աստված չհրամայի, որ երեխան կկազմավորվի, ներկա կազմավորման մեջ խոտան ա տալիս Աստված։ Չէ, Աստված երբեք խոտան չի տալիս, մենք ենք խոտան դարձնում, թող Աստված ների մեզ։ Ամեն մեկս ինչ որ պիտի անեինք մեր երեխայի համար, ու չենք արել թողներին, ինչ որ չպիտի անեինք ու արել ենք էլի թողներին, ու մեր սերունդները մեր գործած մեղքերից թող ազատագրվեն, երբեք մեր գործած մեղքերը թող Աստված չհիշի ու նրա չարաչար պատիժները չմնան մեր սերունդների վրա, թող ներողամտության արժանանանք, չհիշելու պայմանով ծովի անդուն դգցին ու մեր զավակների վրա առատանան ամեն բան արարող Աստծո ուշնություններ։ Ամեն։
Ավարտման աղոթքը օգտանի։ Արքեստեր Հիսուս Քրիստոս, շնորհակալ ենք, որ դու լավագույն և փրկության հույսեր ունես ամեն մեկիս համար, որ դու նայում ես մեզ վրա և ուզում ես, որ մենք այդ նպատակին ծառայել կարողանանք մեր կյանքերի մեջ քեզ փառավորել, կարողանանք մեր այս պանդխտության տարիները քո Սուրբ երկյուղ ունենալով սովորենք քո դպրոցի մեջ, կարողանանք քեզ հետևող մարդիկ լինենք ամեն բանի մեջ, կարողանանք մեր փոքր գործերի մեջ հավատարիմ լինել, դու որ նայում ես մեզ վրա, Տեր Հիսուս, քո ձեռքի գործնենք, հիմա աղաչում ենք, որ մեր ես մեզ։ Տեր Աստված, թող մենք ինքներս մեզ չխանգարենք, այլ օգնիր, որ ամեն մեկս մեր ես տնտեսությունը տեսնելով, մեր ընթացքը տեսնելով, մեր թերացումները, թե մեր ընտանիքում, թե մեր եկեղեցիների մեջ կարողանանք շտկել լուրջ քայլերով քեզ ուրախացնել, Տեր Հիսուս, բայց խոստովանում ենք, որ մենք քո օգնության կարիք ունենք, դու վերքերը առողջացնող Աստված ես, դու կոտրած սիրտը չես անարգում, դու այն կավը, որ բրուտի ձեռքի մեջ ես, նորից կարող ես ձև տալ, ողորմիր մեզ, Տեր Հիսուս, մենք խոստովանում ենք, որ մեր գնահատականները մեզ շատ ժամանակ կողմնապահեն, իսկ քո գնահատականը սուրբա, արդարա, ճշմարիտա, ուստի մեզ ամեն մեկիս քո լույսի ներքո փոխվել ու շնորհել դուր։ Ամեն։ Եվ Տեր Աստված, այս սքանչելի սուրբի օրինակն էլ այսօր նայեցինք Հովհաննես Մկրտչի, ինչպես ինքը ասում էր, ես պիտի փոքրանամ, դու փառավորվես, թող ամեն բանի մեջ դու փառավորվես, Տեր Հիսուս, որովհետև դու ես ամեն բան անողը, դու ես մեր Աստված ու մեր Տերը, մենք քեզ ենք հանձնում, այս ժամի մեջ էլ ուզում ենք, որ նորոգենք մեր ուխտը քեզ հետ և ասում ենք, օգնիր քեզ հավատարիմ լինենք, պատասխանատու լինենք, թե քեզ, թե մեր ընտանիքների մեջ, թե մեր եկեղեցու մեջ, ողորմիր մեզ, մեր Աստվածամայր, քո աղոթքը, բարեխոսությունն էլ ենք խնդրում մեր այս նկար աղոթքներին, հարկ ու պատիվ քեզ, Հայր, որդի և Սուրբ Հոգի, ամեն։